Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Պարոն Դումանյան, Կապտոր TV-ին ընդդիմել է Շանհայում սովորող ԿՀ2 երեխաների ծնողներ ու երեխաների 2-3 տարի հնարավորություն են ստացել Հայաստանում, բայց հիմա քանի որ ինչպես վարչապետն է նշել, Չինաստանի քաղաքներում սահմանափակումներ կան, այս երեխաների վրա էլ տարածվում այդ սահմանափակումը եւ նաեւ հեռավարձություն ստանալուց հետո չեն կարողանում ավարտել երիտասարդը, որովհետեւ Հայաստանը իրենց թույլ չեն տալիս ավարտական քննությունները հեռավար տարբերակողքան։ Ինչ է առաջարկում այս երեխաներին, որպեսզի իրենք կարողանան երիտասարդ ավարտել։ Ծանոթ եմ խնդրին, իրոք ոչ ստանդարտ իրավիճակ է, մտածենք պատասխանենք նման գրություն եղելու դեպքում։ Նման դիմում ստացվել է, տեղյակ ենք, այս պահին հստակ չեմ կարող ասել, հստակ կարող եմ ասել հետեգալ, որ մեր կարգերը նման բան չեն նախատեսել, գործող կարգերը։ Ես հասկանում եմ, որ կա տարբեր բաներ կան աշխարհում, մեզ մոտ ունենք մենք մեր կարգը, տարբեր երկրներում տարբեր կարգեր են, ուսուցման տարբեր ձևեր կան, հեռահսություն կա, առկա ուսուցում կա, հիբրիդային տարբերակ, գիտեք, ես հասկանում եմ, բայց մեզ մոտ այս պահին գործող կարգի համապատասխանության խնդիր կա։ Ես ասացի, այս պահին ես չեմ կարող վերջնական պատասխան տալ, քննարկում ենք, կնայենք, կպատասխանենք։ Ինչ տարբերակ չգիտեմ, ինչ անեմ, իրականում այդ հեռավար իրենք, որ այնտեղ գտնվելով սովորում են, այստեղ էլ կարծես թե խնդիր կա գործող կարգի հետ։ Հասկանում եք, Մխտար Սևաստացի կրթահամալիրի մասին է, ճիշտ է խոսքը, դե ավելի մանրամասն այս պահին չեմ կարող ես պատասխանել, բայց տեղյակ եմ խնդրից, կարգի շրջանակում կարգի, հնարավորինս կարգի, որպեսզի չտուժեն երեխաները, բայց միևնույն ժամանակ մենք չենք կարող կարգի հետ հաշվի չնստել, եթե տուժեն, դա նշանակում է կարգը մեզ հնարավորություն չի տալիս որևիցե լուծում տալու։ Այսինքն կարող տուժեն, դե եթե դուժել հասկանանք, որ կարգը չենք կարող կարգից դուրս գործել, բացառված չի։ Այսինքն դուժել, ինչ առումով դուժել, խոսքը գնում է, իրենք պիտի գան, որպեսզի այստեղ արդա հանձնեն այդ քննությունը, եթե կարգը թույլ չտա եւ հնարավոր չլինի ինչ որ այլ տարբերակ առաջարկել, բնականաբար չեն գա եւ խնդիր կա առաջանում։ Պարոն Դումանյան, դուք բայց COVID-ը փոխել է աշխարհը, հնարավոր է ինքներդ սպորտ մաժորային իրավիճակը աշխատել։ Տեսականորեն ամեն ինչ հնարավոր է, պրակտիկորեն ես ասում եմ այս պահին գործող կարգավորումների մասին, ագրելու լրագրող, տեսականորեն իհարկե կարելի է ընդհանրապես ամբողջ կրթական համակարգը դիցուկ տեսական բան եմ ասում, անցնել հեռավար տարբերակի, բայց մեզ մոտ այդպես չէ այս պահին։ Պարոն Դումանյան, կարևորությունը քննարկվել ֆիզիկների աշխատավարձը ապահովելու հետո բարձրացնելու մասին, ես կարծում եմ արդեն համատարած մեկնաբանությունները, որտեղ նշում են, որ ցանկալի կլինել կամ պետք է ամբողջ բոլոր ֆիզիկների աշխատավարձը բարձրացնել, միայն այս հնարավոր կատեգորիա չարածացնել, սա վերաբերական ճիշտ կարողացնելու։ Դրանք տարբեր հարցեր են, դրանք տարբեր հարցեր են, այս որոշումը, որը ընդունվեց, սա կամավոր ատեստավորման տրամաբանության եւ այս գործընթացի շարունակություններ, ի վերջո եկեք արձանագրենք, որ խնդիրը այն չէ, որ մեխանիկորեն ուղղակի բոլորի աշխատավարձը հայտարարել, որ բոլորի աշխատավարձը դիցուկ կրկնապատկվում է, սա չի նպատակը, նպատակը խրախուսել, որպեսզի ուսուցչական կազմը իր որակները, մանկավարժական եւ մասնագիտական որակները դատարանագործի եւ մեր երեխաները ունենան բարձր որակներով ուսուցիչներ։ Հիմա համացանցի մեր մեկնաբանությունները, ինչի դուք ասացիք,
Դուք եք կարող եք, ես խնդրում եմ, որ դուք փոխանցեք, եւ ես հիմա ինքս փոխանցում եմ մեր հանրությանը։ Տեսական օրը բոլոր ուսուցիչները անխտիր, բոլոր ունեն հնարավորություն իրենք բարձրացնել իրենց աշխատավարձը։ Ոչ թե նստել, սպասել, ոչինչ չանել, ասել կառավարություն, դուք մեր աշխատավարձը բարձրացրեք, ես ոչինչ չեմ ուզում անել։ Կառավարությունը հակառակն է անում։ Կառավարությունը տվել է հնարավորություն, որից կարող է օգտվել բացառապես յուրաքանչյուր ուսուցիչ։ Եվ մենք ակնկալում ենք ուսուցիչների կողմից ակտիվություն, մասնակցություն եւ ինչպես նշված կառավարության նիստում հետեւել ենք մինչեւ 400 000 դրամ այս կարգավորումներով կա հնարավորություն։ Իհարկե, իհարկե, կան որոշակի կանխատեսումներ, բայց կանխատեսումները դրանք հենց կանխատեսումներ են եւ շատ հստակ մենք չենք կարող դա պնդել, բայց պետք է մասնակցեն կամավոր ատեստավորման ուսուցիչները, կմասնակցեն ըստ ատեստավորման արդյունքների հայտարարված չափանիշներով կլինի աշխատավարձի փոփոխություն։ Ой, մոտավորապես 34000-ի կարգի։ Մասնավորներն են, մասնավորները։ Այդպեսի թիվ ունենք ուսուցչական։ Ես մի բան եմ, բյուջեի ժողովրդական ուղարկածը նախատեսել եք։ Քանի որ հստակ լողացում է թիվը։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ, լավ հարց եք տալիս։ Ուրեմն մինչև 25 թվականը այս գործընթացին կանխատեսումներով, իհարկե դա ճշգրիտ չի, որոշակի կանխատեսումներով մոտ 33 միլիարդ ամբողջ այս պրոցեսին, էլի, տարին, հա։ Այսինքն 25 թվականը աճողական է, հասկանում եք, չէ՞, աճողական է։ Ուրեմն 7 միլիարդ 10, կարող եմ նայել ասել, բայց 25 թվականին, քանի որ ինքը կուտակվում է ամեն տարի, հաջորդ տարին էլ նորերն են ավելանալու եւ կանխատեսումների մակարդակով 25 թվականին մենք կունենանք հրաժեշտություն այս գործընթացին դրամադրել 33 միլիարդի կարգով։ Միայն 25 թվականին, թե ամբողջ 3 տարվա ընթացքում։ Չէ, դա 23 թվականին։ 23, 25 թվականին 24-ին 18 միլիարդ, եթե չեմ գազում, հետո բան, բայց սա կրկնում եմ, սա կանխատեսումների մակարդակով։ Ոչ, ոչ, կամավոր ատեստավորում անցածների մասին է խոսքը։ 23 թվականից։ Դե, չէ, հիմա կարգը արդեն գործում է։ Նախորդ տարվա ատեստավորում անցածները, կամավորները արդեն իսկ ստանում են այն դրույքաչափի համապատասխան տոկոսները, որը որ եղել է։ Հիմա մենք ինչ արեցինք այսօր։ Մենք այսօր ասացինք, որ դրույքաչափը կամավոր ատեստավորում անցած ուսուցչի սահմանվեց օրենքի փոփոխությունից հետո 200 000 դրամ եւ մայիսի 1-ից, մի քանի օրից արդեն այդ ատեստավորում անցած ուսուցիչների աշխատավարձը դրույքաչափ որպես կընդունվի 200 000 դրամը, ոչ թե ենթադրենք նու 108-ից 125 000 էր հիմա, համարյա կրկնապատվում է դրույքաչափ։ Պարոն Դումանյան եւ նախարարությունը հայտարարել են, որ պետք է դրոսնելու բացային դասարանները եւ սած լեզվի ուսուցիչների թվականակը, ինչ պահանջով է սա, եւ վերջին օրերին Երևանում ակցիաներ են տեղի ունենում երիտասարդների ուղերում կոչ են անում դուրս գալ, մասնակցել բողոքի ակցիաներին, դուք ինչ կարծիք ունեք դրա վերաբերյալ։ Կներկայանաք, ոչինչը, Արմենիա։ Երկու հարց հա տվեցիք։ Հարց համար 1, դպրոցներում ռուսերեն լեզվի ինչ, ասենք, դասարանների ավելացման եւ ուսուցիչների թվականակի ավելացումով է պայմանավորված, ինչ պահանջի ելնելով։ Շատ լավ, շատ լավ։ Նախ մենք հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք
մատուցել ռուսերեն լեզվով կրթական ծառայություն, ըստ անհրաժեշտության, գիտեք, որ վերջին շրջանում Հայաստան գործարար միջավայրն է փոխվել, մարդիկ են գալիս տարբեր տեղերից, իրենց ընտանիքներով, և նրանց մեծ մասը, ու այնտեղ մեր հայրենակիցները, բայց պարտադիր չի, որ միայն մեր հայրենակիցները, տարբեր գործարար մարդիկ են գալի ընտանիքներով, և մենք ասում ենք, եթե հարց առաջանա ռուսերեն լեզվով, դե պարզ է, ռուսերեն լեզվի մասին է հիմա գնում խոսքը, կրթական ծառայություն մատուցել, ապա մենք պատրաստ ենք և մենք կբացենք նոր դասարաններ, մեր ծրագրով, բայց ռուսերեն լեզվով մատուցվող ծառայություն, որպեսզի այդ երեխաները ունենան հնարավորություն ստանալ կրթության։ Շատ բնական է, որևիցե, այսպես ասած, այլ միտում մի քնտրեք մեջը, սա ըստ անհրաժեշտության, ըստ պահանջարկի մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի մենք նման ծառայություն մատուցենք, թե մարզերում, թե Երևան քաղաքում, այն մարդկանց, ովքեր դրա կարիքը ունեն։ Մյուս հարցի վերաբերյալ, հա, մյուս հարցը ասեք, կարծիք չունեմ, չէ՞ ինչ մեկնաբանեմ, ակցիան անում, ասում են, գնում են դասապրոցեսները, գնում են իմ տեղեկություններով, դասապրոցես չի խանգարվում, ժողովրդավարական սկզբունքների շրջանակում երիտասարդների մի խումբ մի ակցիայանում, մեկ այլ մեկ այլ ակցիայանում, այս պահի դրության, որոնց է արտարոց, այսինքն կարգ խախտվի, դասապրոցես խախտվի և այլն, իսկ բովանդակային մասով ամեն մարդ ինքն է որոշում, ինչպես տեսնում եք, մենք մեր աշխատանքային ռեժիմով կարևորագույն հարցեր ենք քննարկում, ուսուցիչների հետ կապված, գույերի հետ կապված, կրթական համակարգի, գիտության հետ կապված, սպորտի հետ կապված, մենք աշխատանքային ռեժիմով շարունակում ենք գնալ առաջ, հիշարում ենք պետության, մեր ժողովրդի, մեր երեխաների։ Բացի կամավորատես տալումից կան այլ ծրագրեր, որոնք ցույց են նախատեսվում ուսուցիչների աշխատավարձի բացածում, սակայն որոնք կվերաբերվի բոլոր ուսուցիչներին, բնականաբար ոչ 30-40%։ Հարգելի, ուրեմն սա վերաբերում է բոլոր ուսուցիչներին, այս հնարավորությունը մի բան արեք, այս հնարավորությունը տրված է բոլոր, անխտիր բոլոր ուսուցիչներին, ոչ մի տարբերակում չկա, որ այս ուսուցիչը կարող է մասնակցել, այս ուսուցիչը չի կարող, բոլորը անխտիր ծայրից ծայր կարող են մասնակցել, այսինքն ամեն ինչ կախված է ուսուցչի ցանկությունից։ Իսկ երկրորդ, ասեք, եթե ուսուցիչները չեն մասնակցում, նրանք հնարավորություն ունեն ակնկալելու, որ իրենց աշխատավարձը բարձրանում, այդպեսի ծրագիր նախատեսում ենք, օրինակ եղել են մինչ այս կա նաև տարակարգերի համակարգ, բացի կամավոր ատեստավորումը, ուսուցիչները ստանում են նաև տարակարգեր, 4 տարբեր տարակարգեր, հիմա այդտեղ ենք մենք որոշ այսպես խմբագրումներ անում կարգերի մեջ, կարող է նա աշխատարձը նույն 30-50% նաև տարակարգով բարձրացնել, կա հնարավորություն, բայց կրկին, ուսուցիչը ինքը պիտի աշխատի, աշխատավարձը ոչինչ չանելու, չզարգացնելու, չվերապատրաստվելու, ժամանակակից տեխնոլոգիաները, կրթական տեխնոլոգիաներին չտիրապետել և ընդհանրապես ինչ-որ հաստատում մի վիճակում նստել և ակնկալել, որ կառավարությունը մի օր այսպես կբարձրացնի, կարծում եմ դա լավ ճանապարհ չի, ավելի լավ ճանապարհը, երբ որ ուսուցիչը ինքն է իր վրա աշխատում, իսկ կառավարությունն էլ ստեղծում է բոլոր հնարավորությունները, որպեսզի ինքնազարգացման վրա աշխատող, որակները բարձրացրող ուսուցիչը ստանա բարձր աշխատավարձ, սա տիլնի երկկողմանի, նստել և միայն կառավարությունից ակնկալել, ճիշտ չի,
Կառավարությունը նստի միջոցներ չձեռնարկի եւ ակնկալի որ ուսուցիչը զուտ իր այսպես զուտ անձնական նախաձեռնությամբ ինքը իր որակները կբարձրացնի առանց որոշակի ստիմուլյացիայի, առանց որոշակի մոտիվացիայի, դա էլ էֆեկտիվ չի։ Դրա համար երկու կառավարությունը իր մասով է ստեղծում հնարավորություն ուսուցիչներ բոլոր անխտիր ուսուցիչները պիտի իրենք ունենան ներքին մղում ցանկություն, որպեսզի որակները բարձրացնեն, ի վերջո մեր բոլորի երեխաների ուսուցիչների մասին է չէ խոսքը։ Իսկ կյանք և կրթությունը սկսվում է դպրոցից, նույնիսկ նախակրթարանից։ Այսա ամենասկիզբը այստեղ է, հարգելի լրագրողներ, շատ կարևոր է, այսօր էլ ասեց կառավարության նիստին։ Կրթության մեջ է թաքնված ամենահրաշալի գաղտնիքները։ Ճիշտ կրթության պարագայում մենք ունենանք շատ լավ միջավայր, շատ լավ հայրենիք, շատ լավ հարաբերություններ և շատ լավ արդյունքներ, բայց ճիշտ կրթության դեպքում։